Մարդը ցարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունում եւ ընդհանրապես Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում բոլոր կարեւոր ծավալած գործունեությունը։ Ցանկանում եմ նշել, որ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը մայիսի 13-14-ին մասնակցեց Ժնևում տեղի ունեցած ՄԱԿ-ի մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կազմակերպած մտավոր սեփականության եւ գենետիկական ռեսուրսների, ավանդական գիտելիքների եւ բանահյուսության միջկառավարական կոմիտեի դիվանագիտական կոնֆերանսին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը շնորհակալություն հայտնեց Հայաստանի հայերի համագումարին պատմական դիվանագիտական համաժողովին հավատարմագրվելու համար։ Պարոն Արմենակ Աբրահամյանն իր ելույթում առանձնացրել է մի քանի կարևոր կետեր։ Մեջբերում եմ խոսքը։ Առաջին. Ցանկանում եմ բարձրացնել ցեղասպանության ենթարկված բնիկ ժողովուրդների հարցը։ Երկրորդ. Բացահայտման պահանջի հետ կապված հոդված 3. Մենք առաջարկում ենք, որ մասնակից պետությունները ոչ միայն ճանաչեն բնիկ ժողովուրդների գոյությունը բնիկ տարածքներում, նույնիսկ եթե այդ ժողովուրդները ենթարկվել են ցեղասպանության, էթնիկ զտումների կամ բռնի ձուլման, այլ նաև պետությունները աջակցեն բնիկ ժողովուրդներին իրենց վերակառուցման, բազմաթիվ պետությունների կողմից առաջարկված եւ կիրառվող հաշտեցման սկզբունքի իրականացմանը։ Երրորդ, այս փաստաթուղթը չի վերաբերում հավատարմագրված եւ ներկա բնիկ ժողովուրդներին որպես պայմանագրային կողմեր կամ սույն փաստաթղթի այլ մասնակիցների, ովքեր որպես դիտորդներ մասնակցել են այս պայմանագրի նախապատրաստմանը ավելի քան 25 տարի, նույնիսկ այն դեպքում, երբ սույն փաստաթուղթը վերաբերում է նրանց անմիջականորեն առնչվող խնդիրներին։ Մենք կցանկանայինք հիշեցնել, որ բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հռչակագրում եւ նա գոյ արձանագրության մեջ կամ բազմաթիվ հոդվածներ, որոնք վերաբերում են այն հողերին եւ ռեսուրսներին, որոնց հիմնական սեփականատերերն են եղել բնիկ ժողովուրդները հազարավոր տարիներ շարունակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյանը կարևորել է, այն որ Արևմտյան Հայաստանի արտոնագրով ներկայությունը բավականին նշանակալի է, քանի որ Արևմտյան Հայաստանի հայերը ֆիզիկական բնիկ ժողովուրդ են եւ ավելի քան 10000 տարի ապրում են նախնիների հողի վրա եւ պատասխանատվություն ունեն արդյունավետ պաշտպանության համար։ Տիկին նախագահը նշել է նաեւ, որ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը կաշխատի նախագծերը վերջնական տեսքի բերելու եւ Արևմտյան Հայաստանի հարուստ ժառանգությունը պաշտպանելու ուղղությամբ։ Պարոն Արմենակ Աբրահամյանն իր ելույթում հայտարարել է, որ Արևմտյան Հայաստանի համար կարևոր գենետիկական ռեսուրսը բնությունն է, որն ունի անուն եւ այն կոչվում է Անահիտ։ Պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթին արձագանքել են Բաքվի, Թուրքիայի եւ Արևելյան Հայաստանի պատվիրակության անդամները։ Վերջինիս արձագանքը կարող եք դիտել Western Armenia TV-ի YouTube-յան կայքում։ Հարգելի հայրենակիցներ, նշեմ, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի եւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյանի ելույթները մանրամասն դուք կարող եք գտնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության YouTube-յան էջում։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։